Սումենցոն ծրագրով ենք մեր ձեռք բերել տեխնիկան, 55 համայն, 45 պետություն, 100 մոտ 130 միլիոն բոլոր տեխնիկաները իրար հետ վերցրած, այսինքն 75 այս մեր կռունգ մանիպուլյատորներ, երկուսը մեկում է, որ նոր մեր քաղաքը չուներ մանիպուլյատոր, կռունգներ եւս հարգավոր էր քաղաքի համար, շատ անհրաժեշտ էր եւ աղբատար մեքենան հետեւի բարձող տարբերակ մենք այս ունեցած խորանարդ մետրով չունենք, որ նոր հարգավոր է, հիմա 600-ը նոր աղբամաններ ենք բերում, որով կարողանան քաղաքի ամբողջ այդ աղբամանները թարմացնել, նորացնել, կանաչկայուն ծրագրի շրջանակներում ենք բերում այդ 600 պլաստմասե նոր աղբամանները, իսկ այնտեղ ոնց տեսնում եք, նաև հող փորող սարք է, որ նոր մեր բանվորների համար շատ կարևոր է, ցերկով են փորում, չարչարվում են եւ խոտ հնձիչները թվով 2 է, այս բոլոր թվարկված 5 սարկավորումները եւ մեքենաներն իրար հետ համոդարոպես 130 միլիոն է, որից 55-ը համայնքի կողմից է տրամադրված, գումարը 45-ը պետության կողմից։ Եվ ես ունենալով այս տեխնիկաները համալրերով թարմացնելով, այլ ավելի որակով սպասարկում կարողանա մեր կոմունալ ծառայությունը իրականացնել մեր քաղաքի համար։ Հին տեխնիկաները ոնց որ էլի մենք օգտագործելու ենք, շահագործելու ենք, հերթապահ է կանգնելու, եթե դիդարգեցինք արդեն իսկ նորը գալուց հետո ես հանձնարարել եմ, որ եթե դիդարգվի, որ պետք է կանգնած մնա, մենք են այնք այդ 66-ոն ծրագրի 3 տարին անցնող իրավունք ունենած դու օդարելու, կդիդարգենք, եթե չօգտագործեցինքը, գնահատենք, կփորձենք պայմանական օդարել։ Բայց մենք բնականաբար աղբամանները շատացնելով ծառայությունները, որ ուզում ենք, տեղ կա 3 անգամ աղբանություն ենք իրականացնում, երևի թե չօդարենք, մնա էլ ավելի որակով ծառայությունը դարձնենք։ 7 ծրագիր է, չէ՞, սուբվենցիա իրականացվում եւ ամենածավալունը։ Ամենածավալունը փողոցաշինությունն է մեր համար, 29 փողոց։ Ես հենց բազմիցս ասել եմ, Գյումրիում մեզ պայ այդ ուրիցամբ մենք 40-ն չէ, 42, 43 փողոց շինարարական process է կնում։ Տարբեր ծրագրերով, համաշխարհային բանկով, սուբվենցիոն ծրագրով, pedagogan միջոցներով, այդ բոլորը միասին իրար հետ վերցրած, դարոժնի գետ կավածել են, հիմա արդեն խիստ տրել են, որ մինչև ասֆալտապատում չիրականացնեն, հորազները չանեն, ոչ մի աշխատանք չեմ թողնելու անել։ Սուբվենցիա 29 փողոց։ Իսկ աշխատանքի տեմպերից կողեք։ Ոչ։ Ոչ, շինարարները չեն կարող մեր բանջարներին քայլեն։ Խիստ խոսում ենք, կոչեմ, կոչեմ, որովհետև այդ անհարմարությունը նոր մեր բնակիչների համար առաջացնում եմ, դեռ շատ նվազագույն։ Դիտարամաբանական է, փորեցին, լցրեցին, հագին անցան առաջ, ոչ թե փորին մնաց անձրև եւ այլն, բազմիցս անգամ քննադատել, խիստ խոսացել եմ ու էլի շարունակելու ենք, ընդդուք միջև դուժի դուգանկի կենտարգենք, եթե մեր բնակչությանը անհարմարություններ առաջացնի։ Հետո, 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 հետ